Իսպանիայի Կադիս քաղաքում Սուրբ Մարիա Վանքի Հիսուս Նազովրեցի մատուռի արտաքին պատին փակցվել է հուշատախտակ այն մասին, որ 17-րդ դարում եկեղեցին կառուցել են ջուղայից եկած հայ վաճառականները։ Միջոցառումը սկսվել է 1 րոպե լռությամբ, հարգանքի տուրք մատուցելով Իսպանիայում դանապոթորկի հետևանքով զոհերի հիշատակին։ Հուշատախտակի բացմանը մասնակցել են Կադիսի քաղաքապետը, տեղական պաշտոնյաներ, Իսպանիայում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանը, Սփյուռքի հանձնակատարը Իսպանիայում, Կադիսի կաթոլիկ միաբանության հոգևորականները, Իսպանիայում հայ համայնքի առաջին հոգևոր առաջնորդ Սասուն Ծայրագույն Վարդապետ Զմրուխտյանը, Իսպանիայում ծառայող հայ հոգևորականներ։ Հուշատախտակը փակցվել է իսպանական Սևիլիա քաղաքի Էրեբունի համայնքի ջանքերով։ 1670 թվականին ջուղայեցի առևտրականներ Դավիթ, Պողոս և Հակոբ եղբայրները միաբանությանը նվիրել են նաև մկրտության Սուրբ Ավազանը զատկական երթի փայտե մեծ խաչը։ Նրանց հովանավորությամբ եկեղեցին ներսից պատվել է թանկարժեք սալիկներով, որոնց վրա պահպանվել են հայատար արձանագրությունները։ Վաճառական եղբայրները հիմնադրել են իսպանական թագավորությունում առաջին հայ համայնքը, որը 17-րդ դարից բարեկամական կապեր է ունեցել իշխանությունների և տեղի հոգևոր միաբանությունների հետ։ Հիսուս Նազովրեցի մատուռ սրբավայրը ուխտատեղի կդառնա նաև հայ ուխտավորների համար։ Կադիսի քաղաքապետը շնորհավորական խոսքում հաջողություն է մաղթել Իսպանիայի հայերին համայնքային և ազգային բոլոր գործերում։ Կաթոլիկ մատուռի հոգևոր հովիվը հույս է հայտնել, որ մի օր պատմական մատուռը կփոխանցվի հայ առաքելական եկեղեցուն, քանի որ հայ ժողովրդի ավանդը այդ սրբավայրի կյանքում միշտ մեծ է եղել և այսօր էլ ակնհայտ է հավատացյալ ժողովրդի սերը և հարգանքը դեպի Սուրբ Եկեղեցին։ Միջոցառման ավարտին Տեր Սասուն Ծայրագույն Վարդապետ Զմրուխտյանի հանդիսապետությամբ հայ և կաթոլիկ հոգևոր դասի մասնակցությամբ կատարվել է Էկումենիկ աղոթք։